Բարև իմ սիրուններ, բարի գալուստ իմ նոր վլոգ, ես հենց սիրունացել եմ, որովհետև մի քանի ժամ առաջ այս դիմադարման վիդեոն նկարում էի Instagram-ի համար, իդեպ շատ հարցեր են տալիս, ունեմ Instagram թե ոչ, քանի որ եկել է այդ պահը, հիմա բոլորին միատ էլ ասեմ, որ այո ունեմ Instagram, ու այդ Instagram-ը կամ YouTube-ից ավելի վաղ, այնտեղ ավելի ակտիվ եմ, քան YouTube-ում, որովհետև Instagram-ով ավելի հեշտ է ամեն օր կիսվել այն ինչը, որ կատարվում է քեզ հետ, քո կյանքում, քո մտքերը, քո ֆավորիտները, դիմարդարում, աշխատանքներ եւ այլն, նաեւ իհարկե տան հետ կապված էլ ինչ որ անում եմ առօրյայում, կիսվում եմ, աշխատում եմ, հա, կիսվում եմ ամեն ինչից մի քիչ, բայց ամենաշատը այնտեղ խնամք, դիմարդարում, աշխատանքներ, վիդեոներ, դրանք են գերակշռում։ Հասկանում եմ նաև, որ YouTube-ից էլ են ինձ շատ աղջիկներ միանում, դրա համար աշխատում եմ բալանսը այսպես պահեմ, որպեսզի ձեզ համար ավելի հետաքրքիր լինի, այսինքն այս վլոգային ֆորմատից էլ, հա, մի փոքր այնտեղ մնա, այնպես որ եթե դեռ չեք միացել, կարող եք միանալ։ Հղում եմ միշտ դնում եմ իմ ցանկացած վիդեոյի եւ վլոգի ինֆոբոքսում վերնագրի վրա սեղմում եք, ամբողջությամբ բացվում է, իսկ եթե հղումով չի մտնում, կարող եք ուղակի հավաքել Անի Օգանեսյան եւ կգտնեք։ Նույն ձև է գրված, ինչպես որ YouTube-ում։ Իսկ հիմա ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ գնումներով, այնքան երկար ժամանակ են սպասում, որ անգամ product-ներ կան, որ հասցրել եմ արդեն բավականին օգտագործել, չնայած որ կարելի ասել համարյա թե բոլորը կրկնվող են, բայց քանի որ վաղուց չեմ խոսել իրենց մասին, ավելի հստակ կասեմ կարծիքը։ Ամենաառաջինը կսկսեմ այս խոնավ անձեռոցիկներից, որոնք միցելար ջրով են, ու չգիտեմ քանի միլիոն անգամ եմ արդեն իրենց գնում, աշխատանքի մեջ ինձ շատ է պետք գալիս, եւ նկարանների ժամանակ է պետք գալիս, քանի որ միցելար ջրով է եւ տոնային կրեմի հետքերը ընդիր մաքրում է թե հագուստի վրայից, թե մարմնի վրայից, ոչ միայն տոնային կրեմի հետքերը, այլ նաեւ ցանկացած լաքը հեռացնում է։ Ամենայն դեպս ինչ լաքը հանդիպել է, այդ բոլորը հեռացրել է, այսինքն եթե ինչ-որ հագուստ եք հագել այդ պահին, ինչ-որ մի բան պատահեց, կաթած, հյութ խմեցիք, չգիտեմ, ինչ-որ մի լաքը, եւ դուք ուզում եք մնաք այդ հագուստով, արագ այս անձեռոցիկով մաքրում եք ու վերջ, հագուստը նոր է։ Անձեռոցիկները վերցնում եմ fix price-ից, գիտեմ, որ այդ խանութից միայն Ռուսաստանում կա, ու այս անձեռոցիկներն էլ երևի միայն այդ խանութներում են, որտեղ ոչ մի տեղ չեմ տեսել, բայց գոնե ռուսաստանի աղջիկների համար օգտակար է։ Իսկ դուք կարող եք էլի նայել ձեր խանութներում անձեռոցիկների շարքում հենց միցելար ջրով անձեռոցիկներ, հնարավոր է, որ նույն ձև աշխատեն։ Նախորդ վլոգում էր երևի, թե խոսեցի այս product-ի մասին, գարնիրի սոս կրեմային խնամք մազերի համար նախատեսված, չեմ հոգնի ասել, որ հրաշալի խնամք քե մազերի համար, չգիտեմ թե ինչու չէի վերցնում, չնայած որ վաղուց կա, ես միշտ տեսել եմ խանութի ստենդներին, բայց ինչու ուշադրություն չէի դարձնում, այդա չեմ կարող ասել, ուղղակի երևի դա նրանից է, որ ես ավելի շատ յուղերի սիրահար եմ, բայց ամռանը ավելի լավ է սպրեյեր եւ նման կրեմային product-ներ օգտագործել։ Ամենայն դեպս իմ մազերը շատ լավ փափկեցնում է, շատ հեշտ սանրվում է, հեշտ հարդարվում, ես իրանց միշտ ցենս լավ ու փրկի, լավ խնամված, փայլուն, փափուկ, այդտենց եմ ուզում, ինչ որ ինձ պետք է, օգտագործման ձևը խոնավ մազերին է կսում եւ հարդարում, 3-ից 4 անգամ սեղմում եմ եւ այսենց մազերի կեսով արմատներին չեմ կսում, այստեղ վերցրել եմ կորեական Eagle բրենդից հիալուրոնաթթվով այս խոնավեցնող դիմակը, կտորե դիմակ, արդեն մի հատը փորձել եմ, շատ լավ խոնավեցնում է։ Իդեպ այս բրենդի շատ product-ներ ներկայացված են իմ beauty market-ում, այս դիմակները եւս, բայց չգիտեմ իմական թե ոչ, շատ տեսակներ են դեռ ստանալու, շատ լավն են եւ շատ մաչելի։ Վերցրել եմ մանկական ուշաստենյան այսպիսի օճառ, որպեսզի լվանան իմ սպունգերը, խորտ եմ տալիս, որպեսզի սպունգերը շուտ չփչանան, գույնը չգցեն, օգտագործեք այսպիսի մանկական օճառ։ Չգիտեմ ուրիշ բրենդները ինչպես կաշխատեմ, բայց սա շատ լավ աշխատում է եւ իր ֆորման, գույնը,
տեսքը չի կորցնում սպունգը։ Հաջորդը վերցել եմ այսպիսի մազերի դիմակ դոկտոր Սանտայից։ Իդեպ ես այս բրենդից ձեզ ևս մեկ դիմակ արդեն շատ վաղուց ցույց եմ տվել, մինչև հիմա ունեմ կերատինով, լավ մեծ 1 կիլոգրամանոց էի վերցրել եւ դեռ նոր կեսն եմ օգտագործել, դրա համար վերցրեցի այս մեկի փոքր վերսիան, այսինքն սա էլ ուներ 1 կիլոգրամանոց, բայց սա վերցրել եմ 300 միլի։ Արդեն ահագին օգտագործել եմ, նայեք իր մեջ այսպիսի տեղին է։ Բույրը ընդդիր, ոնց որ ինչ-որ սենց հետաքրքիր յուղերի, յուղային, հա, օծանելիքի բույր կա, արգանի յուղով է, կարծում դրա համար այսպես անուշ բուրում, շատ լավն է։ Ես սա օգտագործում եմ ամեն լվանալուց, ընդհանրապես ես դիմակները օգտագործում եմ ամեն լվանալուց, ուղղակի երկար չեմ բաղում, սկսեցի, հաշվեցի մինչև 10 ու լվանում եմ մազերս։ Քանի որ մեզ մոտ թանկություն է տիրում եւ խորթային ժամանակներն են վերադառնում, շատ պրոդուկտներ չկան, իմ սիրելի լորյալի էլսեվ շամպունները եւս տեսակ կա, որ կարող եք գտնել, տեսակ կա, որ չեք կարող գտնել, եւ գինը 3 անգամ հիմա թանկացել է, ու սենց քանի զեղ չէր հավաքել եմ, երկու հատն էլ դրվածը լոգարանում, իդեպ մաման էլ այն համար գնել, հենց երկչով տեսնում ա, գնում ա, այս երկու տեսակները, սենց ունեմ, շատ շատ եմ հողանում, ահա որ շատ, կհիշեք երևի, առաջ օրանժը և միատայի երանգները, այդ գույներին էի վերցնում, բայց իմ կարծիքով մազերս արդեն սովորել էին նրանց ու շուտ էր սկսում յուղոտել, ու այն չէր տեսակ տեսքը, ընդհանրապես տենց ա, մի բանը, որ երկար ես օգտագործում, արդեն սկսում ա սովորել, թե մաշկի խնամքի վերաբերվող, հա, պրոդուկտները, թե շամպուն, թե բալզամ, դիմակ, մի խոսքով, պետք ա անընդհատ փոխել, վերջացավ մի ուրիշ բան վերցնել, կամ գոնե երկու անգամ օգտագործեցիր, ընդմիջում եմ պետք տալ, իսկ ես ընդմիջում չէի տալիս, չնայած որ հասկանում եմ, որ այդպես է, ուղղակի ալտերնատիվան չէի գտնում, ինձ շատ էր դուր գալիս, բայց հետո հասկացա, որ դարձել է սովորական այն շամպուների նման, այսինքն ոչ մի տենց էֆեկտ չեմ տեսնում, չնայած որ շամպունից մեծ տենց էֆեկտ պետք է չի սպասել, որովհետև շամպունը դա լվացող, հա, պրոդուկտ, այսինքն լավ մաքուր պետք է լվանա մազերը, արմատները, հա, լավ լվանում էր, մաքրում էր, բայց այն որ այսօր լվացել եմ մազերս, թեկուս երեկոյան առավոտյան արթնանում արդեն արմատներս յուղոտ են, իսկ այս տեսակներով չկա նման բան, գոնե հաջորդ օրը նորմալ տեսքի է, ոչինչ էլի դեմ, գոնե կարողանում եմ, թեկուզ եթե ոչ եմ կապում մազերս, մաքուր արմատներով կապեմ։ Հաջորդը վերցել եմ կոմպլիմենտի այս հիդրոֆիլ յուղը, որը ինձ համար անփոխարինելի է, ընդհանրապես որպես դիմարդարում հեռացնող պրոդուկտ ես հիմա նախընտրում եմ հիդրոֆիլ յուղեր կամ բալզամներ, իմ աշակերտներին ևս միշտ նշանակում եմ նման պրոդուկտներ և միցելարջուր ընդհանրապես ոչ մեկին խորհուրդ չեմ տալիս, մաքրեցինք, մաքուր է կարևորը, կարելի է թողնել դեմքին, բայց այդպես չի կարելի, ես արդեն մի քանի տարի կլինի, որ այդ մասին խոսում եմ, անգամ գրառում ունեմ, անընդհատ և սթորի տարբերակներ եմ արել, և վիդեոներով, և վլոգներով եմ խոսել, բայց ցավոք ոչ բոլորն են տեղեկացված, և բնականաբար եթե գինը նոր է միացել ինձ, նա չի կարող իմանալ, թե ես ասենք երեկ ինչ եմ խոսել, բայց եթե ուշադիր լինեք, դիտեք թե հին վիդեոները, թե հիմա անթատ հետևեք, լիքը-լիքը բաներ կսովորեք և ձեզ օգտակար կլինի։ Ուրեմն այս հիդրոֆիլ յուղը ամենամաչելի յուղն է, որը ինձ շատ-շատ դուր գալիս, որտեղ հիդրոֆիլ յուղերը ասեմ, որ իրենք մաչելի չեն են լինում։ Իսկ ընդհանրապես կարող եք ուշադրություն դարձնել կորեական արտադրության բրենդների մեջ, շատ լավ և բալզամներ և հիդրոֆիլ յուղեր արտադրում, Հեմիշ բալզամներն են շատ լավ, հիդրոֆիլ յուղերից Միշայի յուղն է շատ լավը, Էլիզավեկան ունի, այնպես որ հիմա շուկան շատ-շատ մեծ է և ընտրությունը էլ ավելի մեծ, ցանկացած մաշկ կարող է իրեն գտնել այդ պրոդուկտը և սիրուն, մաքուր, փափուկ հեռացնել իր դիմադրումը, նաև նշեմ, որ էլի պետք է լվացվել փրփրով հիդրոֆիլ յուղից հետո։ Եվս մեկ նշում, կոմպլիմենտի այս հիդրոֆիլ յուղը 3 տեսակ է լինում, բայց եթե ուզում եք
ամենալավը ցանկացած տեսակի մաշկին վերցնում եք այդ տեղին գույնը։ Հաջորդը վերցրել եմ մազերի լակ վելայից, այսպիսի լակ է, ճիշտ ասած ես տենց լակ ասված, հա, պրոդուկտ ինքս չեմ օգտագործում, ինձ պետք չի գալիս, քանի որ իմ մազերը բլոնդ է, բավականին լավ մնում է, իմ օրինակ նայեք, լոկնները եմ չէ փաթաթել, հա, արել, լակ չկա, այսպես կմնա, վաղն էլ կմնա, արդեն երկուան էլ այն չի լինի, բայց նորմալ է, նամարավանդ ամբրանն է, ես լակ չեմ սիրում, հնարավոր է ինչ-որ առիթի գնալուց մի փոքր ցանեմ, որ այնպես լավ ֆիքսված մնա, հա։ Այս լակը վերցել եմ մոդելների համար, աշխատանքի մեջ ուրիշ լակ եմ օգտագործում, ավելի շատ նախընտրում եմ պրոֆեսիոնալ, բայց սա էլ ասեմ բավականին լավն է, երկու անգամ ինձ փորձել եմ, որ հասկանամ իրոք լավն է թե ոչ, չի չորացնում այնպես մազերը, նորմալ ֆիքսում է, հարցում եմ, եթե սիրում եք լակ օգտագործում եք, ապա ձեզ դուր կգա։ Հաջորդը վերցրել եմ կոմպլիմենտի այս փափկեցնող սպրեյս, արդեն երկրորդ թե երրորդ անգամն եմ օգտագործում, շատերին եմ խորհուրդ տվել, քույրս հարցրեց եւս օգտագործում են, շատ-շատ լավն է, իր գնի համար իսկապես հաշկա։ Չի բառնապում յուղերի դեպ, չեմ ուզում ես այդ յուղային բլոնկան, բայց չգիտեմ ինչի հաշվին, երևի ինչ-որ բալզամ կա իր բաղադրության մեջ, շատ լավ փափկեցնում է մազերը եւ լավ փայլ է տալիս։ AliExpress-ից այսեն սիրուն մոդնի զակոլկա է պատվիրել, չգիտեմ ինչն ասած հայերեն ոնց անվանում եմ, այնքան շատ է դուրս գալիս, ես որ ամենօրյա միայն տանն եմ օգտագործում նման զակոլկաներ, հա, մազերը հավաքելու համար, ավելի շատ ռեզիններին եմ տեղ տալիս, դրսում չեմ սիրում, բայց սա մեծ սիրով կրում եմ։ AliExpress-ից եմ պատվիրել, AliExpress-ից հիմա 2-3 ամիսը մեկ նոր է գալիս պատվեր, այնքան պատվերներ եմ արել, ինչ որ տեղից չի շարժվում, ոչ ատմենա են անում, ոչ էլ գումարն են հետ վերադարձնում, սպասենք հնարավոր է մի օր բաց վիճակի ու գան։ Մետաղը այնտեղ կա նաև արծաթագուն եւ տարբեր ֆորմաների, մեկ էլ հավանել եմ ուղանկյունը, սա նաեւ կլոր է իջնում, այն մեկը այսեն ուղանկյունի երկարոտ, եթե սիրում եք ամենօրյա մանավանդ հիմա, որ շոկ է, հավաքել մազերը, կարող եք նման զակոլկաներ պատվիրել եւ օգտագործել։ Ուրեմն մաչալկա է ուզում, ինձ որ մարմինը սկրաբանեմ, քանի որ իմ դուրը այդքան էլ չի գալիս, երբ որ ձեռքերով եմ անում, ապս հետո սկսում է ցավալ։ Մամայիս ասել էի, ու նայեք ինչքան սիրուն մաչալկա է գնել իմ համար, որ համեն հաճելի կլինի դնել լոգարանում, հիմա բացեմ նայենք։ Մի կողմում այսպիսի տեսք ունի, մյուս կողմը սովորական միկրոֆիբրա է, ոնց որ սրբիչի որակ լինի, սա մի քիչ ավելի կոպիտ է, իմ կարծիքով այս կոպիտ մասով էլ կարելի է լավ մասաժ անել սկրաբով, կփորձեմ հետո անպայման ձեզ հետ կկիսվեմ, չնայած որ ես նման մաչալկաներ ընդհանրապես չեմ օգտագործել։ Հաջորդը վերցրել եմ ճանաչված Enough Collagen Tonine Cream, չնայած որ ես երկու հատ վերցրել էի 13 եւ 28 համարները, հետո էլի չեմ հիշում ում եմ տվել, հետո ձեր բերեցի մի հատ էլի 21, մի խոսքով կա առանձին վիդեո իմ ալիքում, այնտեղ իմ կարծիքը ասում եմ, չնայած որ սենց մի քիչ տատանողական, հա, բայց այնտեղ ասեմ, որ կարելի ասել ամենօրյա օգտագործման համար, կրման համար ամբողջ կարծիքս նույնն է ունում, այսինքն ինձ որպես այդպիսին տոնային, այնտեղ գոված տոնային դուր չի գալիս, ես իրան երբեք չեմ քսի ու դուրս չեմ գա, այսպիսի տեսք ունի, չնայած որ կարծում եմ ոչ մեկի համար նորություն չի ես տոնային կրեմը, արդեն մի քանի տարի է դիմանդաները սենց միանգամից վաու, որտեվ սենց էֆեկտով, հա, խոնավ ֆինիշով տոնային կրեմերի ժամանակ շատ քիչ էին ու առաջ էր գալիս սենց խոնավ դիմանդարումը, չնայած որ նաև մատվի տոնային կրեմով կարելի էր ստանալ խոնավ դիմանդարում, օգտագործել կրեմային հայլայթեր, խառնել այդ տոնային կրեմի հետ, հետո մի խոսքով լիքը տենց պրոդուկտներ կարելի էր խառնել եւ ստանալ այդ ֆինիշը։ Այս տոնային կրեմը բում ապրեց դիմարդաների կողմից ու շատերը լսեցին, վաու, բոմբ տոնային կրեմա, ուրեմն պիտի ես էլ վազեմ ու գնեմ, բայց ոչ մեկ ուշադրություն չդարձրեց, որ այս տոնային կրեմը երբ որ գովում էին դիմարդաները, իրենք գովում էին, որովհետեւ
մաչելի էր, որովհետև իրանց մոդելների համար կարող էին բոլ-բոլ օգտագործել ու իրենց լյուքս տոնային կրեմներին չկպնել, չծախսել, այսինքն թողել ավելի շատ հաճախորդների համար, ոչ մեկ չէր կենտրոնացել դրա վրա։ Ես վիդեոյում էլ եմ այնտեղ, եթե չեմ սխալվում, ասում եմ այդ մասին։ Այո, այս տոնային կրեմը շատ լավն է կրեմների համար, շատ լավն է, եթե օգտագործես որպես դիմարդար քո մոդելներին, աշխատանքները ցույց տալու համար, այսինքն եթե դու շաբաթը 2-3 անգամ մոդել ես հրավիրում, քեզ հաստատ ձեռք չի տա, որ դու 5-6000 ռուբլիանոց լյուքս տոնային կրեմ օգտագործես, ու հետո երբ որ կան հաճախորդներդ, արդեն չունենաս տոնային կրեմ, հա, աշխատանքները ցույց տալու համար շատ դաստույնի տոնային կրեմ է։ Ինձ մենակ մի բան խանգարում, իր մոխրագույն երանգը տենց էլ չփոխեցին, մտածում էին հնարավոր է նոր վերսիան գնեմ, ու նոր է Սիմիկվա դուրս եկած պարտիաները, հա, փոխած լինեն, բայց չեմ, ոնց եղել է, հենց մնացել է, ENAF-ի մնացած են տոնային կրեմերի հետ, եթե համատեք, 8 պեպտիդները, այնտեղ գոլդը կա, X10, հա, 10X, չեմ ուշում, դրանց հետ եթե համեմատես, 13-ը, նրանց 21-ից էլ մոտ է, բայց ես ոնց որ ձեռքը սովորել է իրան ու հանգիստ կարողանում եմ մոդելների վրա կարեկցիան եմ, այսինքն բրոնզեր, կոնտուր խառնելով, խոնավ, հա, պրոդուկտներ խառնելով, կարեկցիաներով հավասարեցնում եմ մեր գույնը, շատ սիրում ֆինիշ ունի, շատ սիրում նայվում է, այլ եմ ասում, վիդեոների և նկարների մեջ, բայց ամենօրյա կյանքում այս տոնային կրեմը չէ, էլի, չէ, ոչ իր երանգը, ոչ էլ իր ոչ իր ծածկողականությունը, ես իմ դեմքին մի քանի օր առաջ որոշեցի մի հատ էլ իրան կյանք տամ, փորձեմ, դրեցի ու դարձա սիրի ասֆալտ, վերցրել եմ ուղակի մոդելների հետ աշխատելու համար, վերջ։ Այստեղ երկու հատ նորություն տուշ եմ ուզում ձեզ ցույց տամ, չնայած որ այս տուշը արդեն բավականին ժամանակ է, ես երկու հատ օգտագործում եմ, հիացած եմ, բավականին ժամանակ էլ գնել էի, դեռ չէի օգտագործում, հետո տեսա արդեն սենց լիքը համացանցում աժիոտաժ այս տուշի, L'Oréal Lash Paradise, շատ լավ տուշա, չնայած որ շատ ծանոթ վրցին ունի, բելորուսական ինչ-որ սենց տուշերի, ոնց որ նման լինի Luxe Visage Smoky տուշի վրցնին, այստեղ ոնց որ L'Oréal-ն է լյուքս վիզաժից վերցրել, ոչ թե լյուքս վիզաժը L'Oréal-ից, ինչ շատ հաճախ չէ լինում, որ ավելի ճանաչված բրենդները, չէ ճանաչված բրենդերից վերցնում են, մտածելու, որ ոչ մեկ դա չի հասկանա։ Հաջորդ տուշը լյուքս վիզաժ Killer, շատ շուտ եմ վերցրել, բայց չեմ հասցրել դեռ փորձել, առայժմ L'Oréal-ն էի փորձում, դրա համար ոնց որ չէի ուզում խառնել իրար, մի հատ էլ է տուշ սպասվում, փականակագույն, պետք է վերցնեմ շուտով, պատվիրել եմ, շատ հետաքրքիր վրցին ունի, դեպ ես ընդհանրապես ոչ մի տուշի մեջ չեմ տեսել նման վրցին, հետաքրքիր է իրոք, կփորձեմ ու էլի կկիսվեմ ձեզ հետ, բնականաբար առանց ձեզ ոնց կարող եմ, չէ, վերցրել եմ Vivian Saboy-ից այսպիսի product highlighter, որը կոչվում է Aurora, եթե չեմ սխալվում, սա Vivian Saboy-ի լիմիտկաներից է, լիմիտկա, այսինքն սահմանափակ կոլեկցիա, մի որոշ չափի դուրս է գալիս, վաճառվում է ու էլ չի վաճառվում, ու եթե վաճառքը լավ է ընթանում, լինում է այնպես, որ բրենդը որոշում է էլի արտադրի, բայց արդեն ոչ թե լիմիտկա, այլ մշտական իր տեսականու մեջ մտցնի։ Հիմա ես այդպես եմ արել իմ վերջին նոր սպունգը, մանուշակագույնը, որը լիմիտկա է, այսինքն սահմանափակ քանակությամբ է արտադրվել, շականակագույնի նման չի, որը մշտական է, հա, արդեն մի տարուց ավել է, բայց ոնց հասկացա, պետք է մշտականի մեջ մտնի, որովհետև շատ-շատ սիրեցին այդ սպունգը, վաճառքը հիանալի էր, ես YouTube-ով ինչպես միշտ չեմ հասցնում իմ անվանական product-ները ներկայացնել, քանի որ Instagram-ով միանգամից ներկայացնում եմ և շատ արագ վաճառվում է ու ներող կլինեք, ինձ դրա համար էլ ասում եմ եկեք Instagram։ Ուրեմն այս product-ը ճիշտ է, highlighter-ը համարվում, բայց սա այդքան էլ highlighter չի, այն մեր իմացած ամենօրյա կամ երեկոյան highlighter-ը չի, սա ավելի շատ ոնց որ sparkle pile-եր լինի,
ինքը ունի այսպիսի շատ սիրուն իր մեջ խոշոր փայլեր, չգիտեմ երևումա թե չէ, իր մեջ կա եւ կապույտ եւ թեթև վարդագույն եւ մանուշական գույն, շատ փափուկ է, իսկական սպարկլ դեմքին օգտագործել, սա միայն եթե ինչ-որ տենց տարբերվող հետաքրքիր Instagram-յան գունավոր, ինչ-որ նյունային դիմարդարում եթե լինի, այդ դեպքում կարելի է դնել, այսինքն մեկը մյուսի հետ համաուն չէ, բայց եթե վերցնենք ինչ-որ երեկոյան սիրուն, ստատնի դիմարդարում եւ դնենք նման highlighter, ես սա վերցրել եմ որպես sparkle, ինչ-որ վառ երանգիստ վերաներկերի վրայից դնելու համար, այսօրվա իմ դիմարդարման մեջ եւս sparkle-ներ են օգտագործված աչքիս վրա, բայց ոչ մի ստվերաներ կիշտակից չեմ դրել, ընդամենը սպարկլն ա դրված, որ ավելի լուսարձակող եւ խոնավ տեսք տա։ Հաջորդը վերցրել եմ իմ սիրելի շուրթերի մատիտներից, միստայիս, որոնք երբեք ինձ համար շատ չեն լինում, ես շատ եմ սիրում վերջերս 702-706 համարները, 702-ը նախատեսված է աչքերի համար, բայց աչքերին այդքան էլ հարմար չի իր տեքստուրան, իսկ շուրթերի համար շատ սիրում, սենց մոխրագույնը շականակագույնի հետ խառնված երանգը, այսինքն ոնց որ կարեկցիանի շուրթերը եւ շատ տերն էին ավանել աշխատանքս, երբ որ տեղադրեին ընթացքում կսելու, հարցնում էին թե դա ինչ մատիտ է եւ շատերին հաստատ պետք կգա նամանվան դիմարդաների, այստեղ վերցրել եմ առաջին անգամ 775 համարը, այսպիսի լավ մուկ շոկոլադե կարելի օգտագործել իմ կարծիքով եւ աչքերին եւ բայց սա շուրթերի համար է, եւ աչքերին եւ շուրթերին, եթե ուզում եք ինչ-որ սոսով մուկ շոկոլադի երանգ ստանալ, ես ամբողջովին ուզում եմ ինչ-որ ոսկեգույնը շոկոլադի հետ ընդ խառնված մի հատ կերպար ստեղծեմ, 765-ը, որ իմ մշտականների մեջ է, այսպիսի կակաոյի երանգ է, շատ սիրուն գույն է էլի, եւ 783, էլի տարբերվող, բայց ոնց որ ավելի աշնանային, սենց նայեք, չգիտեմ ոնց ասեմ, ինչ երանգա, ոնց որ բարդովին շոկոլադի հետ խառնված ինչ-որ տենց հետաքրքիր երանգ լինի, կարող է զարմանաք, եթե սիրահարեք այս մատիտների, կարծում եմ կիմանաք, որ սենց ինչ-որ թնդացող համար կա մի հատ, այն ամենասկզբից դուրս եկավ, 780 համարով ամբողջ աշխարհը իմացավ Mistaisi մասին, իսկ ես ընդհանրապես չեմ սիրում այդ գույնը ու չեմ օգտագործում։ Սիրուներ ջան, այսքաններ իմ գնումները խնամքի կոսմետիկայի հետ կապված, տան համար եւս շատ հետաքրքիր գնումներ եմ կատարել, դրանք հետագայում ցույց կտամ, չեմ ուզում այսօր ասենք ինչ-որ խառնվի իրար, այսօր շատ եմ հոգնել այս նկարանունների հետ, ահա որ ասենք էներգիա եմ ծախսում, հուսով եմ, որ լիքը օգտակար պրոդուկտներ ձեզ գտաք, կամ եթե այս պրոդուկտներից օգտագործել եք կամ ուզում եք ձեր բերել, կարող եք կիսվել ինձ հետ, ինձ շատ հետաքրքիր է, անպայման կկարդամ եւ կաշխատեմ պատասխանել, չնայած որ իմ կարծիքով ես արդեն շատերիդ նեղացնում եմ, քանի որ շատ զբաղված եմ եւ չեմ հասցնում մեկնաբանություններում ակտիվ լինել, չնայած որ ամեն վլոգում միշտ շնորհակալությունն եմ ձեզ այնց հայտնում, ինձ կներեք, որ չեմ կարողանում առանձին պատասխանել, ես շատ գնահատում եմ ձեր ակտիվությունը, ձեզ շատ սիրում եմ, ձեզ շատ կրկում եմ եւ մեզ էլ մաղթում եմ հետաքրքիր վլոգ, այսօր էլ ոչ մի բանով չեմ ուզում զբաղվել, ուղղակի հավաքել այս ամենը, իմ բոլոր գնումները տեղավորել իրենց տեղերում վերջապես, հանգստանալ, իսկ վաղը մամայիս ու պապայիս հետ պայմանավորվել ենք, գնում ենք շոփինգի, պապայիս համար հետաքրքիր հագուստներ ենք ուզում գնենք, կաշխատեմ ընթացքում ձեզ հետ կիսվել, ինձ համար հիասքանչ օր ա լինելու, բնականաբար ճիշտ այտենց օրը շատ քիչ ա լինում, երբ որ հենց առանձին ծնողներիս հետ օրը անցկացնեմ, դրա համար սենց սրտաթրուփ սպասում եմ վախվան, դե ինչ, ձեզ բոլորիդ լավ վլոգ եմ մաղթում, գնացի մի հատ սուրճ խմեմ, հանգստանամ ու սպասեմ պապան։ Դե ինչպես խոստացել էի, գնալուց անպայման ձեզ հետ միասին եմ գնում, մեզ մոտ առավոտյան ժամը 10:30-ը, որոշել եմ ուղիղ 11-ին տանից դուրս գամ, որ մոտավոր 40 րոպե պետքա գնամ
այդպես հերո են մնում։ Բավականին հերո են մնում մեզանից մերոնք։ Տանջանք է շոքին գնալը։ Ամեն անգամ հենց բողոքում եմ սկսում են դելո ավել մի սկսի բան ու գնալուց էլ պետք է ամբողջ մի օրով գնամ, որովհետև հերո է, այդքան ճանապարհ ես գնում, հետ գալիս, կունեմ մի քիչ երկար մնաս։ Ու տենց այդ ամբողջ օրը նվիրում եմ մերոնս։ Պապասերն ընդ ուրախ անոր զանգել էր, հան երբ ես դուրս գալիս, ասի հեսա դուրս եմ գալիս, մի քիչ հետո, ուրեմն հազրես նայեք, Էրիկանից այսքան մնացել է դեռ ալիքները, գույնն արդեն թարմացնելու ժամանակն է, այդքան էլ դուրս չեկավ, այդ ներկը շատ շուտ էր թափվեց գույնը, հնարավոր է որ ուրիշ երանգի մազերին ավելի լավ նստեք, լորյալի ներկի մասին է խոսքս, նախորդ վլոգում պատմել եմ իր մասին, այս անգամ Իգորայով եմ ներկելու, վերադառնում եմ այն հին ժամանակների ներկին, շատ երկար տարիներ Իգորայով եմ ներկել, հետո ասեմ, ահավոր թանկացավ, հիմա էլ է ճիշտ է թանկ, էլ ավելի թանկ է, բայց ոնց հասկանում եմ, էլ լուծում չկա իմ մազերի գույնին, որովհետև ոչ մի ներկ նորմալ չի մնում, ես ասեմ նաև, որ այստեղի ջրից է, քանի որ այստեղի ջուրը աղի է, մազերի գույնը շատ շուտ թափվում է, նաև շատերը, ովքեր որ օրինակ գալիս են այստեղ մի քանի օրով, այսինքն մշտական ապրող չեն, բնակվող չեն այստեղ, մազերը դառնում է բուրդ, քեչա, սանրել ուղակի հնարավոր չի, հիշում եմ, որ ես եմ նոր եկել, այդ նույն վիճակն էր։ Այդ նույն ձև լինում այն մոտ, երբ որ ես օրինակ Հայաստան եմ գնում, էլի սկզբում լավ չի մազերիս վիճակը, անգամ են, չգիտեմ, երևի մի ամբողջ աման, դիմակա, բալզամա, ինչ կսեմ, մեկա փրկություն չկա։ Մինչև մի շաբաթ 10-ով մնում եմ, նորքի իջքից սկսում եմ մազերը սովորել։ Այսօր երեկվա այդ համեմատ բավականին շոք է, շատ խառը ամառ այս տարի, հունիս ամիս ամբողջությամբ, մեկ շատ շոք, մեկ անգամ ցուրտ, երեկոյան պատուանները ամբողջությամբ փակում եմ, ընդամենը մեկ պատուան եմ թողում վերևը բացած են էլ, չգիտեմ ինչա կատարվում ճիշտ ասած, Ռաստովին նման չի այս տարի, բայց որ ասեմ, սենց թեթև ամառն ինձ ավելի շատ է դուր գալիս, քանի որ Պետերբուրգում ապրած մարդու համար այդ խեղտոտ շոկերը 40-50 աստիճանը անտանելի է, իսկապես դիմանալու չի, անցած տարի առաջին ամառն էր, որ մերոնք տեղափոխվել էին այստեղ, թե ինչ տանջանք կերան, մամաս ու պապաս ուղղակի պատմելու չի, ահավոր տանջվեցին, այս տարի արդեն սովորել են, չնայած որ իրենք էլ են նկատում անցած ու այս տարվա ամառվա տարբերությունները, վերջ ես արդեն տանից պետք է դուրս գամ, ուրեմն եկել եմ, մամայի հետ խոսացի, պայմանավորվեցի, որ իրենց տուն դեմի շուկանա ու պիտի ես այդտեղ իջնեմ, միասին տուն գնանք, կամ տենա մի 3 սումկա արդեն առևտուրը արել, ասեմ ու դու պատրաստվում էիր այս սրանցով գնայիր տուն, ասում այս լուր ալելի պիտի հարդնեի, ու նաև մենք լիքը ծիրան է շուկայում, բոլորի վրա գրած է Արմենիա, հիշում եք չէ նախորդ վլոգում, որ ասում էի ինչքան ծիրան կա, բոլորի վրա գրում են Արմենիա, ամաս նայում ասում ինչի եք գրել Արմենիա էլի, Արմենիայում սենց ծիրան չկա, ու մեր հակառակորդ ազգը մեզ սովորացնում է, թե Հայաստանում ինչ ծիրան կա, ասում է տոմսար գնա Հայաստան կտեր հասա, թե ծիրան կա, թե չես, ես ու մամաս նայում ենք իրար, թե ես ինչ խոսում, մեկ էլ մաման ասում է, չծախես էլ այդ ծիրանը Հայաստանի անվատակ ու գնա, ասում եմ, էսի պտի պատմեմ, հիմա ամբողջ Ռուսաստանով շուկաներում ինչքան ծիրան կա, բոլորի վրա գրված է Արմենիա, իմացեք, ու մենք չգիտենք մենք ինչ ծիրան ունենք, այս ուրիշ բան նայեք, գտանք բաթերթը մամը լցույց տուր հայկական տառերով, գորդս մայա, մենք մեր ամեն ինչը հեղը տեղին կրի վերան նոր, ասում եմ մի ծախի մեր ծիրանը Հայաստանի անվատակ, են մեկն էլ ասում գիլազ ընդեղից չգա ասնի, այմարդ քոպիկ եմ բերում, գիլազ ոչ չեմ բերի, նայք սաղ ինձ են սպասում, ես ուտեմ կեզ, ող, որ ենք գնում, գնում ենք ու պայն մի կարն ենք գնանք տով,
Ուշքու միտքը է սա, երտեղ են գնում, ասմա գնում ենք ծով։ Ու լողանանք։ Ու լողանանք, հա, դու շատ ես սիրում, չէ լողանալ։ Հա։ Ուհու, դե գնացինք։ Հլարի գնանք են ջրի մոտ, էլի աշիկ։ Հա, մի ռոպե եկեք գնանք, էլի, թող իրա մի քիչ լավ ստա, իշտ։ Հլենայի սիրունա, արի։ Արի։ Գնանք, արի։ Մեկը բանա, իրա տապճկե քով կարա մտնի։ Ոչինչ։ Գնա, գնա։ Մի քիչ ջրոտվի, քեզ լավ զգա։ Գնա, գնա։ Գուշերի չանես ջուր։ Ջուր շատ է սիրում, դրա համար ուզում եմ ուրախանա։ Զգուշ տենքի չանես։ Քմբլես։ Ուի։ Նայեք։ Այն որ տարա ընկա կրակը։ Հետ դարձ ճանապարհ չկա։ Եկել եմ կանգնել եմ դռների մոտ։ Արի, արի։ Նայեք հլը, չորա ճճի է լրիվ։ Սպասի։ Վիճակը, թացա բոտերը հազիվակ։ Ջուրա տենում, պենք հանում ա։ Արի, բարձանում ենք վերև։ Դա, վերև։ Այդ կոմով չէ։ Դուրթաթկը։ Դուրթաթկը գնում ենք տատի ու պապի մոտ։ Բարձացի։ Բոտիկը դի Հլի ասա տեսնեմ ինչի որքուր ինչ ես լսում դու, նային, թեքվի նային, չի որքուր ինչ ես լսում, հեմ, ջուր ես տեսել, մորացել ես հայրինի տետ, հրի, ապրես, հնացին, մենք վերջացրեցինք, դուրս եկանք, Անուշիկի հետ ընդհանրապես շոփինգ նկարել հնարավոր չի, դե պապային ու մամային էինք համեթ հագուստներ ծնում ունեցա, որ էլի հարմար չէր, դուրս ենք եկել, էլի Անուշիկը ուզում ա ջուրը մտնի, տատին ու պապին կանգնացրել ա, թե այդպես խելոք նստա, իրա ուտելիքն ա ուտում, ջրի մոտիկ կերավ իրա համար, հիմար որոշել ա ովանա զովանա, իտի սիդա, Иди сюда. И. Надо кого-то махать. А че с кого махать чанс? Я с ним ганди сапет сирога. Որմա ոսաղի են դայր։ Ասմա այն տղեն այն զիջեր էլ, ասմա ինչ անեմ, գնամ ճղայնանում երավրեն, տեսավ ես չեմ շարժում տեղից, գնաց ասմա ինչ ես սարել դու ին։ Հելը գնա վրեն խոսա։ Գնա։ Նա ես այլի անելու է, նա ինատ, նա ես այնատու էլի անելու է։ Նայք ուզում այդ տղում ջրի, ինչ է իրան ջրել ա։ Նայ մուրն ա ուզում հանի, ուզում ա նրան ջրի։ Նայ, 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 Սյո, դամոյ իջում, Անուշիկ, Սյո, դամոյ իջում։ Մեզ մոտ բարի լույս է ու այսօր իմ ծանր օրերից մեկն ա, արդեն երկու հաճախորդի հասցրել եմ ճանապարհել, գեղեցկացնել, կողքերս հավաքել եմ, Հակոբը միած սուրճ տվեց ինձ, երկրորդը շունչ տվեց, թարմացա, հիմա պետք է մի հատ մաշկս թարմացնեմ, տոնիկով կմաքրեմ, քանի որ դե աշխատում ես, էներգիա ես ծախսում, պետք է մի հատ մաշկը թարմացնել, քանի ժամանակ կա, կարելի է զբաղվել նաև դրանով, Secret K-ի կաթով տոներն ա,
սրանով կմաքրեմ եւ մի հատ սպրեյ կանեմ, ուղղակի կթարմանա ու էլ ոչ մի բան չեմ դնի, ուրեմն մազերս ներկել եմ ու ձեզ չեմ հարցրել դեռ ցույց տամ, չնայած որ 3 օր առաջ էր դա, մասնագետը ինձ ասեց, որ 3 օր ներկելուց հետո իրավունք չունեմ լվանալու, հազիվ ճիշտ ասած դիմացել, բայց դիմացա։ Այսօր արդեն լվացել եմ, թարմացրել եմ, ոնց որ ասել էր, գնացի նոր շամպուն գնեցի, իդեպ վերցել եմ Elsevi ներկած մազերի համար կարմիր գույն շամպունը և իր բալզամը, շատ լավն էին, շատ շուտ փորձել էին, ճիշտ ասած ինձ այդ սերիան այդքանով դուր չէր եկել, չգիտեմ թե հիմա տենց ինձ ուղակի ներշնչեցի, որ միակ բանն է, որով պետք է իրավունք ունեմ, հա, հիմա լվանալ իմ բլոնդ մազերը, լավն եմ, պատը չէր, նորմալ լվաց, նորմալ փափկացրեց, մի հատ էլ լոնդայից պրոֆեսիոնալ դիմակ ասել, պատվիրել եմ, սպասում եմ կա, հենց կա անպայման ձեզ ցույց կտամ եւ կպատմեմ մասնագետի խորհուրդների մասին։ Ասեմ, որ գույնը ինչպես միշտ կամերան չի փոխանցում, իրականում մի քիչ ավելի սառն է երանգը, այստեղ ոնց որ ավելի տաք փոխանցի կամ էլ դրսի լույսից է, քանի որ այսօր լավ մռայլ է մեզ մոտ, մի քանի օր է անընդհատ այսպես փոփոխվում է մռայլ, հետո շատ ահավոր արևը դուրս գալիս ծակով, անձրև, մի խոսքով բոլորը այստեղ ճնշման խնդիր ունեն այս մի քանի օրվա ընթացքում, ես ինքս հետ չեմ մնում, առանց ճնշումը սա իջած է, ընկած է եւ աշխատում եմ տենց մի փոքր քաղցր ուտել, սուրճ խմել, որ բարձրանա, չնայած որ քաղցր այդքանը չեմ սիրում, բայց ստիփաց մի քիչ ուտում եմ, մազերս սկզբում գունավացեց, որտեղ արմատներս խայտարակ արդեն ժանգոտված էին, այն որ հազար տարվա ժանգը արդեն կերել էր մազերիս արմատները, 3-6% օքսիդով, հետո ներկեց իներոր շարքի 2 գույնի ներկերով խառնեց իրար եւ 3% օքսիդով, ոնց որ ավելի շատ դրան ասում են տանիրովկա, հա, տանիրովկա արեց, այդ ամբողջը արել է իգորա ներկերով, իդեպ ես շատ շուտ, երբ որ նոր սկսեցի բլոնդին անցնել, սկսել եմ հենց իգորայով, մոտավոր մի երևի 10 տարի, այս վերջին մի քանի տարին է անցել էստելին, բայց էստելից առաջ ներկել եմ ինդոլայով, հետո լոնդայով, հետո էստել, հետո այս վերջում էլի լոնդա գնեցի, այդ մաչելիների մեջ ամենալավը դա լոնդան է, որը անգամ վարսավիրս ասեց, որ իգորայի հետ կարա հանգիստ քայլի, լավ բրենդ է ընդհանրապես, և եթե պրոֆեսիոնալներից ավելի լավը, դա վելան է, ինքը վելայով աշխատում, բայց հիմա վելա էլ չեն բերում, այստեղ չկա, չնայած որ իգորը էլ ասում է շուտով չի լինելու, ուղղակի շատ քանակով գնել են խանութները և սալոնները, դրա համար առայժմ կա, հիմա տեսնենք ինչքան ժամանակ մեզ կհերիքի այդ զապասը, որ գնել են։ Ներկը բնականաբար իրա որակով տարբերվում է մի անգամից, էստելից, նախ շատ փափուկ է, մազերս շատ արագ ներկեց ու չի վառել ընդհանրապես, ոչ գլխամաշկը, ոչ մազերս, նաև ասեմ, որ մի փոքր տակերից ամբողջ երկարության շերտերից, հա, թարմացրել է, շատ լավ եմ զսկում, հիմա տեսնենք, իմ մոտ պետք է գրի առնեմ իրա ցուցումներով, ինչպես լվանամ, ասել է, որ մինիմում 3 օրից պետք է լվանամ մազերս, չգիտեմ ոնց եմ այս շոկին իհարկե դիմանալու, բայց այս անգամ ես ուզում էի, որ իմ մազերը մի քիչ ավելի դեղցի երանգ լիներ, ավելի տաք, սենց արևային պիսոչնի, հա, ավազի երանգ, բայց մասնագետն ասեց, քանի որ շատ է դեղինները, խնդիր է դրված, որ այդ դեղությունը պետք է մաքրի ամբողջությամբ մազերիս վրայից, հիմա մենք չենք կարող տաք երանգ ստանալ, ու կստանանք, բայց այդ կարգի լավ չի կոտրվի այդ դեղությունը, առաջին անգամվա համար կանենք սարի ու տաքի խառնուրդը, երկրորդ անգամ արդեն քոզած գույնը կստանանք, ինձ համար հիմա հետաքրքիր է, թե պրոֆեսիոնալ ներկացից հետո ինչքան ժամանակ ներկը կմնա իմ մազերին, քանի որ ստեղի ջուրը խայտարակ ձևով մաքրում է բլոնդը, այս քաղաքում նորմալ բլոնդ
դուք չեք տեսնի։ Ես ամենայն դեպս չեմ հանդիպել տեղը տեղին գրագետ բլոնդով կանաց, որովհետև շատ շուտ փչանում է այդ գույնը, բայց գույնը ասում է, որ մաքսիմում այդ ճիշտ պրոդուկտներով, այսինքն ներկած մազերի համար նախատեսված շամպունով, բայզամով, դիմակներով կարելի է պահել։ Իսկ ինձ արգելել է Ատենը չնիդ գույն տվող հակադեղին շամպուներ օգտագործել, քանի որ ասում եմ, մազերը եթե գրագետ ներկված են ու վրայից դնում եք այդ շամպուները, այդ արդեն ներկը չի, ներկի էլ գույնը, որակը չի երևում, արդեն այդ շամպունի գույնն ու որակն է։ Շամպուններն էլ, քանի որ սուլֆատով են մեծ քանակությամբ, այդ մասին շատ եմ ասել, ահա որ չորացնում են մազերը, չնայած իմ կյանքում եղել են երկու շամպուն, որ չեն չորացրել։ Դրանցից մեկ իմ սիրելի Անահիտներ Իսպանիայից ուղարկել Daily Plus-ներ, բայց մի փոքր էլի չորացնելու հատկություն ուներ, եթե շատ էի պահում մազերին, դրա համար ես դնում էի ու մոտավոր հաշվում էի 20-ը ու լվանում, հա, միգուցե եւ քիչ։ Մեկ էլ ամենանորմալներից է եղել Շվարցկոպի բունակու շարքի հակադեղին շամպունը, վերջ ես թրայ, այսպես ասած։ Վերջացրեցի աշխատանքս եւ ժամանակն է արագ ու թեթև ընթրիկ պատրաստել։ Նկարագրելու չէ, թե ինչքան եմ հոգնել, բայց ահա որ սոված ենք։ Այսօր առանց մսի ենք ընթրելու, ինչը այս շոքերին հաճախակի է լինում, չնայած որ Հակոբի դեպքում զարմանալի է, ես էլ եմ զարմանում, երբ մեկ-մեկ հրաժարվում եմ մսից, տապակում եմ դեթմիկ, հետո վրան ավելացնում եմ թարմ սխտոր և խարող կանաչի։ Պատրաստում եմ կարտոֆիլ ջեռոցում տապակելու համար, ընտրել եմ ոչ շատ խոշոր և ոչ էլ մանր չափսի կարտոֆիլներ նոր ուրաժայի, ավելացնում եմ աղ, կարմիր պղպեղ, մի փոքր կարտոֆիլի համար նախատեսված համեմունք, թե թևակի բուսական յուղ եմ քսում, տակը անպայման թերթիկի վրա եմ դնում, շատ լավ թերթիկներ են իմիջայլոց, այս վերջերս եմ պատվիրել, անպայման ձեզ ցույց կտամ, կարող եք դուք էլ պատվիրել Վալբրիսից, ուղղակի հրաշք են, նաև իմիջայլոց կտրել էլ պետք չի, իրենք արդեն կտրված են պետքական չափսի, բայց ես մի փոքր այսպես ձեռքերով իրենց ճմրթում եմ, ավելի հարմար այդպես մնում։ Կարտոֆիլի արանքը դնում եմ նաև գլուխ սխտորներ, դուք եթե շատ եք սիրում, կարող եք քանակությամբ ավելի շատ դնել, ես երկու հատ եմ դնում, մեզ բավարար է, շատ շատ համեղ է ստացվում թե կարտոֆիլը և թե սխտորը։ Այս ընթրիքին պետք է նաև թարմ աղցան, այս սեզոնին շատ շատ եմ սիրում նոր կաղամբով և խառը կանաչեղենով, կանաչ սոխով աղցան, սա իմ կյանքի երևի ամենահեշտ աղցանն է, ուրեմն վարունգը և լոլիկը ես վերջերս չեմ խառնում ոչ մի աղցանին, առանձին կտրատում և ով որից որ ուզում է ավելացնում ու ուտում է, քանի որ երբ որ խառնում եմ նամանավանդ լոլիկը, իր այդ հյութը ամբողջությամբ դուրս է գալիս, խառնվում է և մի տեսակ սենց ինչ-որ շիլա է ստացվում, այսինքն չկա այն թարմությունը, դրա համար կարծում եմ այսպես ավելի ճիշտ է և ավելի համեղ։ Համեմում եմ աղով, կարմիր պղպեղով, այո, հայկական կարմիր պղպեղ է, ինձ մոտ ամեն ուր է, քանի որ չգիտեմ, առամատը ուղղակի սենց աննկարագրելի է, կիտրոնի հյութ և բուսական յուղ, խառնում եմ անպայման ձեռքերով, տնավարի, տեղը-տեղին, որովհետև ոչ մի բան այդպես չի խառնում ինչպես ձեռքերը։
Ընտրեցինք, մի քիչ հանգստացա, իսկ հիմա հավաքում եւ մաքրում եմ աշխատանքային սենյակս։ Օգտագործած բոլոր պրոդուկտների տուփերը սրբում եմ խոնավանձերոցիկով եւ տեղավորում իրենց տեղերը։ Օգտագործած բոլոր մատիտները անպայման սրում նոր դնում եմ իրենց բաժակի մեջ։ Աշխատանքային բյութի անկյունը մաքուր է, վրձիները եւ սպունգերը առանձնացրեցի, որպեսզի լվանամ եւ աղտահանեմ։ Այստեղ ամենակարևոր բաներն են մնացել իմ այս սեզոնի ամենօրյա օգտագործման համար՝ զարդերը, ականջողեր, ժամացույց եւ այլն։ Այստեղ իմ սպունգերն են, բայց որ ես սպունգերս չեմ հասցնում ոչ մի կերպ YouTube-ով առանձին ներկայացնել, աղջիկներ ջան, դուք կարող եք այն պատվիրել միանալով իմ Instagram-յան էջին, եթե ցանկանում եք պատվիրել Ռուսաստանի տարածքով գրում եք ինձ, իսկ եթե Հայաստանի կամ ողջ աշխարհի տարածքով գրում եք իմ beauty market-ի էջին։ Այստեղ առանձնացրել եմ տոնային կրեմեր, որոնք հիմա եմ օգտագործում, եւ երկու հատ այսպիսի տոնային կրեմ, որոնք Ամերիկայից եմ ստացել եւ պետքա փորձեմ մեկ կարեթյայի համար, ինչպես տեսնեք, մուկ բրոնզերի երանգունի, իսկ մյուսը ընդհանուր որպես տոնային կրեմ։ Շնոր այսքան եմ սիրուններ, շնորհակալ եմ, որ ինձ հետ էիք, եթե հավանեցիք սեղմեք լայք, միացեք իմ ալիքին և էլի շուտով կհանդիպենք։ Մա, պակա, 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 պակ